ունի առելի չափերի հասնող պարգևավիճակների մասին, հաղորդումը հանցագործության մասին, հանձնում եմ Վիգին Հակոբյանին, Վիգին Աննա Վարդապետյանին և ակնկալում, որ անպայման քրեական բարույթ է հարուցվելու և բոլոր պատասխանատու այրերը, բոլոր ժամանակավոր պաշտոնակատարները, ովքեր ստացել են պարգևավճարներ Երևան քաղաքից, քաղաքային բյուջեից 2018-ից մինչ այսօր չաշխատելու համար, պարտավոր են բոլոր պարգևավճարները հետ վերադարձնել Երևան քաղաքի համայնքային բյուջե։ Անձամբ ես հետևողական եմ լինելու որպես Երևանի ավականու նախկին անդամ, որպեսզի մեր քաղաքային բյուջեն չթալանվի չաշխատելու և քաղաքը քաղաքային տնտեսությունը վերացնելու նպատակով։ Ակնկալում ենք Տիկին Վարդապետյանի անաչառ վերաբերմունքը։ Շնորհակալ եմ։ Պահին սիրելի հայրենակիցներ, քանի որ Տիգրան Ավինյանը, Երևանի քաղաքապետարանը շատ են սիրում ստանալ պարգևավճարներ, չաշխատեն, չընդունեն երևանցիներին։ Մենք գիտենք, որ կորոնավիրուսի անվան տակ Երևան քաղաքի բնակիչների ընդունելությունը վերացված է, և այլևս երևանցիների ընդունելություն չի իրականացվում։ Այս պահին երևանցիների և անձամբ իմ, Երևանի ավական նախկին անդամ Սոնա Աղեկյանի անունից, դոլարային պարգևավճարներ չաշխատելու համար, Երևան քաղաքի բնակիչների խնդիրները չլուծելու համար, պարոն Տիգրան Ավինյանին, բոլոր փոխքաղաքապետերին, բոլոր վարչությունների ժամանակավոր պաշտոնակատարներին, ովքեր ավելի քան 100 միլիոն դրամ արդեն ստացել են որպես պարգևավճար, և չաշխատելու համար, Երևան քաղաքը հավիրելու համար, անամոթաբար քալանում են բոլոր երևանցիների, իսկ Տիգրան Ավինյանը այդ նույն ֆոնի վրա ստանում է պարգևավճարներ և կարմիր ժապավեններ է կտրում անընդհատ։ Ես այս կարմիր ժապավենը խփել եմ այստեղ, որպեսզի Տիգրան Ավինյանը գա, բացումը անի և հայտարարի Երևան քաղաքի բնակիչների ընդունելության սկիզբը։ Երևան քաղաքի յուրաքանչյուր բնակիչ իրավունք ունի քաղաքային իշխանություն հանդիսացող բարձրաստիճան չինովնիկների մոտ ընդունելության արժանանալու, բարձրաձայնելու առաջացած խնդիրները և այդ խնդիրների լուծումները ստանալու, սակայն սրանք միայն պարգևավճարվում են և կարմիր ժապավեններ են կտրում, մշտադալար ծառեր են ոչնչացնում, որպիսի մեկ տարեկան, մեկամյա կամ լավագույն դեպքում երկամյա սապուրաներով ամեն տարի ապահովեն իրենց հողերի լվացումը մեր քաղաքային բյուջեից։ Սա փոքրիկ ակցիա Երևան քաղաքի քաղաքապետի քարոզարշավը չսկսված դեռ, ապօրինի քարոզարշավ սկսած Տիգրան Ավինյանին, մյուս բոլոր քաղաքային տնտեսության չինովնիկներ համարվողների, ովքեր ոչինչ չեն անում, բայց ստանում են պարգևավճարներ։ Երեք, լափեք, կշտացեք, հեռացեք, թողեք մեր քաղաքը մենք շենացնենք։ Սա Երևանն է, որտեղ գալիս են ապրելու և ոչ թե որտեղից ձեր անգործության պատճառով հեռանում են մեր հայրենակիցները։ Հաջորդիվ իհարկե ևս հետևողական ենք լինելու և տարբեր ակցիաներով ազդարարելու ենք սրանց անգործությունը և հեռացնելու ենք քաղաքային իշխանությունից Երևան քաղաքի պետական բյուջեն քալանող և քաղաքային տնտեսությունը ոտնահարող, երևանցիների սահմանադրական իրավունքը ոչնչացնող ոտնահարող ժամանակավոր պաշտոնակատարներից։ Թրաշը մաքրելը չի ազատում պատասխանատվությունից։ Պարոն Տիգրան Ավինյան, դուք դեռևս ունեք պատասխաններ տալու, որպես պարեկ կորոնավիրուսի ժամանակ ձեր գործունեության վերաբերյալ, և այժմ չլինելով Երևան քաղաքի իրական ընտրված քաղաքապետը, այն ֆոնի վրա, որ Սուրմալույում մեր հայրենակիցները ծխի ու մոխրի մեջ տանջամահ էին լինում, դուք ցնծությամբ ազդարարեցիք ձեր քեմալական պայմանագիր կամ որ նույնն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից որպես քաղաքապետի ձեր առաջադրումը, ուրեմն բարի եղեք ընդունել երևանցիների, լսել երևանցիների խնդիրները, իրականում լուծել այդ խնդիրները, ոչ թե խնդիրները լուծելու իմիտացիա ստեղծելով թալանեք համայնքային բյուջեն։ Սա այն է, ինչին դուք արժանի եք։
Շնորհակալություն բոլորին։ Դուք ակցիա իրականացրեցիք քաղաքապետարանում, իսկ մինչ այդ գլխավոր դատախազություն դիմում ներկայացրեցիք, կմանրամասնեք ինչ էր ենթադրում այդ դիմումը եւ նաեւ ակցիայի մասին։ Այո, այսօր Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն հաղորդում եմ տվել հանցագործության մասին Երևանի քաղաքապետարանի պետական բյուջեից ապօրինի չաշխատելու համար բարձրաստիճան քաղաքային չինովնիկներին ամենամյա, ամենամսյա եւ նաեւ եռամսյա կմեկ անգամ շատ բարձր պարգևավճարներ տրամադրելու առնչությամբ։ Պետք է ակնկալում եմ, որ Տիկին Աննա Վարդապետյանը արդար կգտնվի, անաչար կգտնվի, եւ քանի որ հետեւողական ենք լինելու եւ հետեւելու ենք, պետք է հետեւենք, թե արդյոք բոլոր բարձրաստիճան չինովնիկները կստանան արժանի պատասխանատվության աստիճանը եւ հետ կվերադարձնեն մեր համայնքային բյուջե այն բոլոր միլիոնավոր դրամները, որոնք ստացել են։ Մենք բոլորս, ես, դուք, նաև Տիկին Աննա Վարդապետյանը, բնակվելով Երևան քաղաքում, ամեն օր անզեն աչքով տեսնում ենք, որ Երևան քաղաքը, քաղաքային տնտեսությունը գնալով ավելի վատթար օրի է հասնում, Երևան քաղաքում հանրային տրանսպորտը մահվան գազելներից, այդպես էլ հանրային նորմալ երթևեկող քաղաքացիներին ապահով փոխադրող տրանսպորտի փոխադրամիջոցի չվերածվեց, Երևան քաղաքը համարվում է կեղտոտ աղբաշաղախ քաղաք, որտեղ սանմաքշում եւ աղբահանություն չի իրականացվում։ Ես նշեմ, որ կենտրոնական փողոցները միայն երևացող տեղերը մաքրելով Երևան քաղաքը մաքուր քաղաք չի դառնում։ Շինթույլտվությունների համար մեր երևանցիները սպասում են արդեն մի քանի տարի, ես ունեմ օրինակներ, ովքեր մի քանի 2-3 տարի առաջ դիմել են շինթույլտվություններ ստանալու նպատակով, սակայն մինչ օրս նրանց ոչ ընդունում են եւ ոչ էլ դիմումներին ընթացք եւ պատասխան են տալիս։ Երևան քաղաքում 2020 թվականից ի վեր չի իրականացվում քաղաքացիների ընդունելություն։ Այսինքն ասացին, որ իբրև կորոնավիրուս է, համավարակ է եւ քաղաքացիներին չեն ընդունում։ Սակայն մենք այսօր տեսնում ենք, որ արդեն 3-րդ տարին է համավարակի հետ կապված բոլոր սահմանափակումները վերացել են, սակայն մինչ այժմ էլ որևէ քաղաքացու ընդունելություն չի իրականացվում։ Եթե բացեք պաշտոնական կայքեջը մեր մայրաքաղաքի, գրված է, որ համավարակի հետ կապված քաղաքացիների ընդունելություն չի իրականացվում։ Եվ այս կարմիր ժապավենը եւ այս դոլարները հենց այդ առիթով էին նաեւ կարմիր ժապավեն, քանի որ Տիգրան Ավինյանը շատ է սիրում, որպեսզի կտրի, մենք նրան նորից կարմիր ժապավեն ենք նվիրում, որպեսզի բացիկ Երևանի քաղաքապետարանի դռները երևանցիների առջև, այդքան տղամարդկություն ունենան լսելու Երևան քաղաքի, մեր երևանցիների, մեր բնակիչների խնդիրները եւ հնարավորինս լուծումներ տրամադրեն մեր քաղաքացիներին, ովքեր եւ մեկ պատուհանի միջոցով եւ էլեկտրոնային նամակների միջոցով դիմում են Երևանի քաղաքապետարան, եւ եթե ավելի ազնիվ լինենք, 2018-ից ի վեր պատասխաններ չեն ստանում։ Եթե մի քանի դիմումի պատասխանել են, ապա դա եղել է Երևանի այլընտրանքային քաղաքապետարանի նախաձեռնող թիմի ակցիաների շնորհիվ, որ ստիպված են եղել արձագանքել այդ խնդիրներին։ Իսկ մինչ այսօր իրենք չեն գործում, բայց լկտիաբար, թույլ տվեք ինձ ասել այս բառը, ստանում են պարգևավճարներ։ Եռամսյակը մեկ ստանում են ահռելի միլիոնավոր Հայաստանի Հանրապետության դրամ պարգևավճարներ, օրինակ Երևան քաղաքի քաղաքապետի փող տեղականները ստացել են 2.300.000 դրամ պարգևավճար այն պարագայում, երբ մենք նրանցից շատերի անունները չգիտենք։ Ես երևանցիներին հիմա եթե հարցում անցկացնեմ, թե ովքեր են մեր Երևան քաղաքում փող քաղաքապետերը, նրանք չգիտեն։ Վարչության պետերին չգիտենք։ Քարտուղարության բաժնի պետը ստացել է 1.350.000 դրամ պարգևավճար, ոչինչ չանելու համար։ Եթե նրանք չեն ընդունում քաղաքացիներին, դիմումներին ընթացք չի տրվում, ապա այդ ո՞ր աշխատանքն է, որ մենք չենք տեսնում։ Եթե աշխատում են, գոնե հանրային տրանսպորտի վիճակը պիտի բարելավվեր, գոնե քաղաքը պիտի մաքրվեր, գոնե կանաչ տարածքները պիտի շատանային քաղաքում, բայց ցավոք սրտի մեջ այդ ամենի ականատեսը չենք լինում, այլ հակառակը տեսնում ենք, որ Երևանը փորձ է արվում վերածելու թուրքական ինչ-որ մի քաղաքի, բայց դա չի իրականանալու, որովհետև ես կրկին եմ հիշեցնում, որ
որոշ մարդիկ, ովքեր իրենց թրաշը, դուխով թրաշները սապրել են, որպիսի չասոցացվեն քեմալական պայմանագիր խմբակցության հետ, ասոցացվելու են, ես անընդհատ շրջանառելու եմ բոլոր սոցիալական ցանցերում հնարավորինս այն բոլոր ելույթները, որոնք թագավարակի հետ կապված էին, պարետ աշխատելու ժամանակ այդ դուխով մորուքավորները թալանում էին հայ ժողովրդին և ոչինչ չէին անում։ Թույլ չենք տալու, որպիսի քաղաքային բյուջեն ևս ապօրինաբար գրպանվի և երևանցիների համար քաղաքը դառնա անտանելի վայր, որտեղից միայն կցանկանան փախնել։ Ոչ, սիրելի երևանցիներ, մենք պետք է լինենք համարձակ, պետք է միասնական համատեղ ջանքերով պայքարենք, որպիսի մեր մայրաքաղաքը պահենք հայկական, ազգային, դարձնենք հայկական ազգային թամանյանական կոլորիտով շնչող Երևան, որտեղ գալիս են սփյուռքահայերը, որտեղ գալիս են արցախահայությունը և վայելում են իրենց բնորանում լինելու իրենց և իրավունքը և նաև պարտականությունը։ Մենք չենք հեռանալու, պայքարելու ենք և Երևանը կրկին լինելու է հայկական ազգային թամանյանական կոլորիտով շնչող համայն հայության մայրաքաղաքը։